Ցավոք ինձ համար դժվար է այսօր ոչ թե ծնողի կորցնել, այլ մի լեգենդի, որը ես կասեի հազարամյակներ մեջ կարող են ծնվել. Ես դա տեսել եմ ու գիտեմ, կարողանում ենք մտածել, թե որդին է ոչ, իհարկե բոլորդ ես դա շատ լավ գիտեք. Շնորհակալ եմ այս համագումարի նախագահությունը, բայց նաև հպարտ եմ, որ ես ազիզ թամանյանի որդին եմ. Ու ես խոստանում եմ բոլորին, որ կշարունակվի այն, ինչ է ինքդ կիսատեսք. Ես ձեզանից բոլորից շնորհակալ եմ, չունեմ ասելու, շնորհակալ եմ։